հարցը թերևս 100-ավոր, 1000-ավոր երիտասարդների, մասնագետների անունից հնչի, ովքեր 2013-14 թվականին ակտիվ պայքարի էին ելել, պայքարելով այդ օրվա կառավարության նախաձեռնած պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգը ներդնելու դեմ։ Պայքար, որի մեջ տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ էին ընդգրկված, եւ պարոն Արշակյանը հիմա շարժման որպես ղեկավարներից Հայ ազգային կոնգրեսին երևի համակիր, դաշնակցական, ես դաշնակցական Արտրիկ Մինասյանը, որ հետո Սահմանադրական դատարանում Հանրապետություն կուսակցության անդամ Արտակ Զեյնալյանի հետ Սահմանադրական դատարանում պաշտպանեց մեր թեզը, և մենք կարողացանք եզակի դեպքեր հաղթել կառավարությանը, և այդ ժամանակ պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգը մասնակի միայն ներդրվեց։ Երբ որ Հակոբ Արշակյանին ներկայացրեց զեկուցողը, իր տեսագրության մեջ Արթուր Խաչատրյանը արդեն հիշեց ապրիլյան պատերազմի օրերին առաջնագծում ծառայության ոչ այնքան տեղին հիշատակման փոխարեն, որևէ խոսք չասաց, որ Հակոբ Արշակյանը եղել է դեմեմ շարժման համակարգող խորհրդի անդամ։ Ուղղակի կուզեի հասկանալ, չէիք ցանկացել հիշատակել այդ շարժման համակարգող խորհրդի անդամ լինելու հանգամանքը, որովհետև հակառակ 2013-14 թվականների ձեր քաղաքական դիրքորոշման այդ հարցով արդեն քաղ պայմանագրի անդամ լինելուց, կառավարության անդամ լինելուց, քաղ պայմանագրում կարևոր դեր ունենալու ժամանակ որևէ կերպ հրապարակային չեք խոսել, որ արդեն իշխանությունը շարունակում է նախորդ տարիների կառավարության գիծը և պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգը դարձրեց ամբողջովին պարտադիր ամբողջ Հայաստանի տարածքում։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մանուկյան։ Նորից ուզում եմ կրկնել և հիշատակել, որ իմ կենսագրության մեջ որևէ շահադիտական նկատառումով ես որևէ բան չեմ փոխում։ Այդ կենսագրությունը հայտնի է, կա Վիկիպեդիայում, կա կառավարական կայքերում, ընդամենը նպատակը հարմար է գտնվել, որ այստեղ հնչեցվի այն, ինչ որ հնչեցվեց։ Դեմեմ շարժման համակարգող խմբի անդամ եղել եմ ազգային ժողովում, մենք պարոն Մինասյանի հետ և մյուս գործընկերների հետ քննարկումներ ենք ունեցել և չեմ ներկայացրել որևէ քաղաքական ուժ այդ ժամանակ, ինչպես դուք ասացիք, դա չի համապատասխանում իրականությանը։ Եվ իմ հիմնական, որը նաև հրապարակային հնչեցրել եմ բազմիցս, մոտեցումը հետևյալն է եղել։ Առաջին, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր միջոցներն է տրամադրում կառավարման ֆոնդերին, ապա դա պետք է ներդրվի իրական հատվածում, հատկապես առաջնահերթությունը տալով Հայաստանում արդյունաբերության զարգացմանը։ Եվ երկրորդը, քաղաքական անվստահություն եմ հայտնել այդ օրվա կառավարությանը այդ միջոցների տնօրինման հարցում։ Այս երկու առումներով, առաջինի վրա մենք ունենք հիմա շատ հստակ լծակներ և նաև կան կոնկրետ գործիքակազմեր, ինչպես են տնօրինվում այդ գումարները և իշա Հայաստան են ծառայում։ Երկրորդ մասով այլևս չկա քաղաքական անվստահություն այն պարզ պատճառով, որ քաղաքական ուժը, որը հիմա ղեկավարում է Հայաստանի Հանրապետությանը, վստահելի է և ընտրված է դեմոկրատական ճանապարհով, ընտրողների կողմից, բազմահազարանից։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ազգային ժողովի ուզում եմ դիմել դեմեմ շարժման 100-ավոր, 1000-ավոր անդամների, մի քանի օր առաջ այստեղ պատգամավոր եղած Գևոր Գորգիսյանին, Մանե Թանդիլյանին, Դավիթ Խաժակյանին, Լևոնին Հարությունյան, ձեր պայքարի գործընկերը այստեղ սկսեց արդեն այն մեր պայքարի բուն գաղափարախոսությունը, որ չպետք է լինի պարտադիր ձևափոխել, թե գիտեք իշխանություններից է կախված դա պարտադիր կարող է լինել, թե չէ։ Ինչ վերաբերում է, թե ինչպես գումարները կարելի է տնօրինել, մենք շատ լավ տեսանք 44-օրյա պատերազմում, երբ որ 100 միլիոն դոլար Հայաստան հիմնադրամից կառավարությունը կարողացավ ինչպես տիրանալ, և հետո ինչ խնդիրներ առաջացնել։ Պարոն Մանուկյան, անկեղծ ասեմ, զարմացած եմ ձեր տված բացատրությունից, ըստ որի ես ինչ-որ բան եմ փոխում։ Այո, մենք դեմ ենք եղել պարտադիր կենսաթոշակային համակարգին։ Ես ձեզ պատճառներն եմ ասում, թե ինչու եմ ես դեմ եղել։ Եվ ընդ որում ասեմ, որ այդ դեմեմ համակարգող խումբը
Սկզբում ավելի մեծ, բայց հետո 40 մարդուց էր բաղկացած, որը նաև ընդգրկում էր այո պարոն Գորգիսյանին, Տիկին Թանդիլյանին եւ տասնյակ այլ մարդկանց։ Մենք այնտեղ ունեցել ենք բազմաթիվ բանավեճեր, բազմաթիվ։ Ես իմ մտածումն եմ ասում, ես միացել եմ այդ շարժման այդ երկու պատճառով, առաջինը, որպեսզի այդ միջոցները իրական հատվածում ներդրվեն, ֆոնդի կառավարիչները ներդնեն Հայաստանում արդյունաբերության մեջ։ Եվ երկրորդը, որովհետև չեմ վստահել այդ օրվա իշխանությանը, ովքեր պիտի տնորինեին, ովքեր պիտի այդ ընտրեին այդ կառավարող ֆոնդերին, որովհետև բազմաթիվ հոդվածներ կային, թե ինչպես է այդ ընտրությունը կատարվում, եւ այդտեղ ես իմ մտածումներն եմ ձեզ ասում։ Ասացի, այն ժամանակ ես դեմ եմ եղել պարտադիր համակարգին։ Շնորհակալություն։